Blogger Ruzan Naik, am inchpes arten haytni e King Ruzi masin, Star News-ը բազմիցս խոսել է. Նրա ազատ պահվածքն ու տվյալ վարքագիծը ոչ բոլորի կողմից է այսօր ընդունվում. Հասարակությունը այս տիպի աղջիկներին չի կարողանում ընդունել, եւ հետեւաբար կոնֆլիկտները ավելի են շատանում, եւ օր-օրի դրանք չեն էլ պակասի։ Բայց Ruzin ունի իր կողքը ընկերների, ովքեր նրան ամեն կերպ պաշտպանում են թե սոցհարթակներում, թե սոցհարթակներից դուրս, իսկ թե ինչպես ու ինչ բառապաշարով ներկայացնում ենք։ Ինչ ես արել մազերը, Դանիել ջան, ֆեմվե եկել ես, հայու նման։ Խալած տվեք, մտնենք ջուրը։ Դե խալած, մենք ծածկվես։ Դա պտուկներս փակ է։ Աննաս